Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին այսօր նշեց ծաղկազարդը։ Այն ժողովրդի սիրելի տոներից է, որ հաճախ կոչվել է նաև ծարզարդար։ Խորհրդանշում է Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Ամբողջ քաղաքը ցնծությամբ է դիմավորում Հիսուսին։ Մարդիկ իրենց գեստներն էին փրում տիրոջ ոտքերի տակ, շատերն էլ ձիթենու և արմավենու ճյուղեր էին կտրում ու ծփրում ճանապարհի վրա։ Ժողովրդի բազմությունը աղաղակում էր և ասում. «Հովսաննա, օրհնյալ ես դու, որ գալիս ես տիրոջ անունով»։ Հիսուսի առջև հանդերձներ փռելը խորհրդանշում է մեղքերը նրան խոստովանելը, իսկ ճյուղերին ծայումը հնում բացառիկ պատիվների մատուցման խորհրդանիշ էր, մեծաշուք հանդիսավորության նշան։ Ձիթենին այն ժամանակ նաև իմաստության, խաղաղության, հաղթանակի և փառքի խորհրդանիշն էր։ Մենք այս ամենը վերապրելով, մենք մեզ պատրաստում ենք երկրորդ գալստյանը, այն հաղթական մուտքի երկնքի արքայություն, որտեղ մենք վերստին պետք է Աստծուն տեսնենք, նրան գգվենք և այդ ուրախությունը և բերկրանքը ապրենք տիրոջը հաղորդակից լինելով։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ ծաղկազարդը հրճակվել է նաև որպես մանուկների օրհնության օր, քանի որ Քրիստոսին մանուկները դիմավորում էին ուրախության աղաղակներով։ Վեհապար Այրապետի հանդիսապետությամբ մայր տաճարի բակում կատարվեց Հանդաստանի արարողություն և մանուկների օրհնության կարգ։ Նորին սրբությունը մաղթեց, որ Տերն իր օրհնությամբ զորացնի մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք շնացնել հայրենի երկիրը և օրհնյալ կյանք կերտենք մեր մանուկների համար։ Պատրաստենք մեր անձերը ընդառաջ գնալու տիրոջը, տեսնելու թե արդյոք մենք էլ մեր հերթին կկարողանանք նույն ուրախությամբ, նույն ցնծությամբ դուրս գալ տիրոջն ընդառաջ, արդյոք մենք էլ մեր հերթին կկարողանանք մեր բարի գործերը, մեր առաքինությունները և մեր բարի համբավը ընծայել տիրոջը ի նշան մեր հավատարմության։ Արարողակարգից հետո ներկա ժողովրդին բաժանվեցին ուրենու օրհնված ճյուղեր, որոնք փոխարինում են ձիթենու ոստերին։ Հայոց Հայրապետը մանուկներին նաև խաչեր ընծայեց։ Այնուհետև հոգևորականաց թափորը գլխավորությամբ ամենայն հայոց կաթողիկոսի և մասնակցությամբ Էջմիածնի թիվ 1 հիմնական դպրոցի աշակերտների առաջնորդվեց մայր տաճար, որտեղ մատուցվեց Սուրբ և Անմահ պատարագ։ Պատարագիչ Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը ուշադրություն հրավիրեց ավետարանական այն դրվագին, երբ Քրիստոս, մտնելով Երուսաղեմի տաճար, դուրս արեց այնտեղից բոլոր վաճառականներին ու լումայափոխներին։ Նրանք խորհրդանշում են այն մեղսական ձգտումները, որոնցով մարդը լցրել է իր հոգին, մինչդեռ Քրիստոս եկավ վերականգնելու մեզ արդարության, ճշմարտության և սրբության մեջ։ Նշան Աբասյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական Կյանք։